Երևանյաբնակցին ծառայողների ծնողներն արդեն 4-րդ անգամ կհանդիպեն սահմանամերձ զորամասերում ծառայող իրենց որդիներին։ Ժամկետային զինծառայողներին անհրաժեշտ իրերով ու ծանրոցներով բեռնված ավտոբուսները քաղաքապետարանի նախաձեռնությամբ մեկնեցին սահմանամերձ զորամասեր։ Արդեն 3-րդ անգամ այնչ գնում են։ 3-րդ անգամ։ Այո, մեծ բավականությամբ առաջին անգամ եկել է։ 2013-ին մեկնարկած ծրագրի շնորհիվ Երևանյաբնակ ավելի քան 7000 ծնող այցելել է զորամասեր ու ծանոթացել տղաների ծառայության պայմաններին։ Այս անգամ շուրջ 1200 ծնող այցելելու են սահմանամերձ գոտիներ, դիրքեր, որտեղ իրենց երեխաներն են ծառայում և կտեսնեն այն պայմանները, թե իրենց երեխաները, զավակները ինչ պայմաններում են ծառայում։ Պաշտպանության նախարարության հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ծնողների այցելությունից բացի ծառայության ընթացքում աչքի ընկած զինվորները կստանան նաև լրացուցիչ արձակուրդ։ Ծնողների կապը մեր առաջնագիծ ապահովող զինվճարողների հետ շատ կարևոր է։ Եվ ինչքան հաճախակի լինեն այդպիսի հանդիպումները ծնողների հետ, այնքան լավ։ Պաշտպանության փոխնախարար Դավիթ Տոնոյանը նկատել է ծնողների հետ հանդիպումից հետո առաջնագծում ծառայող զինվորները ավելի ամուր ու վստահ են դառնում։ Մարիանա Դանիելյան, ժամը լրատվական։